Փաշինյանը հայտարարեց, որ ապրիլի 1-ից թոշակները կբարձրացվեն մինչև 10,000 դրամով։ Ինչ եք կարծում, դա ինչ որ կերպ կապ ունի գալիք ընտրությունների հետ։ Եթե սուտ չլի, լավ է։ Եթե սուտ չլի, կարող է մի ամիս տա, երկրորդ ամիս ասեմ պրծավ, չկա էլ։ Հիմի էն դառնա, որ ոչ մի բանի հավատալ չի լինում։ Չեմ հավատում, որ 100,000 են տամ, որ հերիք չի։ Տան վարձ եմ տալի, լույսի փող եմ տալի, ջրի փող եմ տալի, գազի փող եմ տալի, աղբի փող եմ տալի։ Ընդ ինչ ամնա, որ ես ուտեմ։ Ծեր կնիկ եմ, սիրտս մի բան ա ուզում, չեմ կարող առնեմ ուտեմ։ Ինչ ա, 40,000-ը ինչ փող ա։ 40,000 դրամը ուտելիքի տանք, բժշկության տանք, ինչի տանք, հա։ Հարգելի Փաշինյան, քեզ եմ դիմեմ, բժշկությունը ձրի արա, մեղք են ժողովուրդը, լավ աշխատի, մեղք չեն է ժողովուրդը։ Մտնում ես խանութները, թանկ, կրանք, ամեն ինչը ձուն 100 դրամ, ով ա տեսել էս բան։ Ում դիմենք, որտեղ գնանք դիմենք, թողենք Հայաստանից գնանք, ոչ, մեր հայրենի հողը կգցենք մեր բերանը, կնստենք մեր օջախը, լավ կլի, լավ կապրենք, վատ կլի, վատ կապրենք։ 40,000-ը, 47,000-ը ինչ ա անում։ Ասենք, դուք ջահել եք, գնում եք, սրտես բանը կարամ առնեմ, բայց նայում եմ գումարին, չեմ հասցնում։ Չի հերիքում։ Կոմունալնի ա տալի, դեղերը կեսը 90%-ը առնում եմ, 5%-ը յա կտան, յա չեն տա։ Դու չես կարա իմ վիճակով դու ապրես մի օր, մի սեկունդ։ Կասես, վայ, էս ինչ ա, յա կգնաս խեղդվես, յա կգնաս կկախվես, չեն կարա ապրե։ Էդի որ մի հատ կնոպկա հոպ տա, ասա, յա հա չէ, դրանց փող ա հասնում քանի հազար դոլար։ Չէ, արդարություն չկա։ Կոպեկի բան եմ ծախում, որ հաց առնեմ ուտեմ։ Էդի արդար ա։ Էդի արդար չի։ 36,000 դրամ, էդի հազիվ տեղի փող հերիքի։ Ինչ ուտեմ։